86-6000 քառակուսի կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը։ Դու մնացիր ու մնալու ես մեր ազգի պատմության մեծագույն դավաճանը։ Armenia recognizes the territorial integrity of Azerbaijan, including Nagorno-Karabakh. Դու պետական հանցագործ ես, դու պիտի ծմա բանտարկվես ու ապրելու իրավունք ունես։ We are ready to recognize Azerbaijan's 86,600 square kilometers, which includes Nagorno-Karabakh. Հեռացիր ինչքան կարող ես շուտ։ Արցախի խորհրդարանի ամբիոնից առաջին անգամ իշխանական կուսակցության ներկայացուցիչը ուղիղ եւ ամենակոշտ բառապաշարով Խաղաղության դարաշրջան մուրող Նիկոլ Փաշինյանին մեղադրում է դավաճանության համար, պահանջում նրա հրաժարականը։ Այս բարդ ու ճակատագրական ժամանակաշրջանում մենք իրավունք չունենք անտարբեր մնալ ոչ Նիկոլի եւ ոչ էլ նրա խունտայի։ Երեք Արարատ Միրզոյանի կողմից արված այն հայտարարություններին, որ Արցախը Ադրբեջանն է, Վայ Ղարաբաղ, տեսեք ով է քոճակատագիրը որոշում։ Արցախի թրքացման ծրագրի իրականացնողը հենց Նիկոլ Փաշինյանն է, եւ հենց նրանից պետք է պահանջել Արցախի ապաշրջափակումը։ Հայաստանի վարչապետին ու նրա թիմին Արցախի նախագահի թիմակիցը անվանում է անհայրենիկ։ Անհայրենիկ ու սրբապիղծ ու ազգադավ ծրագրեր իրականացնող։ Սրբապիղծ Նիկոլական ծրագրերի։ Նելա Գրիգորյանը չի խնայում նաեւ վարչապետի կնոջը, որի սոցցանցային վերջին հրապարակումները հունիցանել են շատ արցախցիների։ Տիկինը նախ իր շապիկի վրա Էյնշտեյն էր սիտել, թե իրերի կապոցը միակ բանը չէ, որ փախստականը բերում է իր նոր երկիր։ Ապա հրապարակել էր իր աճեցրած բանջարեղենով պատրաստած աջապ սանդալը, երբ Արցախից լուրեր են հասնում, որ թերսնման պատճառով հղիները հաճախ կորցնում են պտուղը։ Տիկինը ռատո, վերջապես կողմնորոշվեք եւ հրապարակավ հայտարարեք, ով եք դուք, մահապարտ կանանց հրամանատար, ֆիզիկոս, այգեպան, բոստանչի, թե պարզապես դավաճան։ Լավ իմացեք, Արցախցուն ձեր օգտագործած սնդամը թերքը չի հետաքրքրում, ձեր հրապարակումներն զազրելի են ցանկացած գիտակից մարդուն, ձեզ եւ ձեր տիրակալի Արցախցին երբեք փախստականի կարգավիճակում չի հայտնվելու, ձեր երկրկեսային բեմադրություններն Աստծո դատաստանին են արժանանալու, իսկ անձամբ դուք էլ հուսով եմ սուամահ եք լինելու այն ձեր ամուսնու գրկում։ Շնորհակալություն։ Նիկոլ Փաշինյանի ու նրա կնոջ երեսին մտքին ասելու համար չէր արտահերտ նստաշրջան հրավիրել Արցախի խորհրդարանը։ Հավաքվել էին ուղերձ ցղելու ՄԱԿ-ին, որ այդ կազմակերպությունը պատշաճ միջոցներ ձեռնարկի Արցախում խաղաղություն պարտադրելու համար։ Անհապաղ միջոցներ ձեռնարկել Արցախի հանրապետությունում տեղակայված խաղաղապահ առաքելությանը միջազգային մանդատով օժտելու համար։ Արցախցի պատգամավորների գլխավոր պահանջը սա է. թող Հայաստանը դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ գլխավոր վեհաժողով, որ միջազգային մանդատ տրվի Ռուսաստանի խաղաղապահ առաքելությանը։ Այդ կառույցներից ակնկալում է ստեղծել այնպիսի պայմաններ, որոնք կապահովեն միջազգային իրավունքի նորմերից բխող պարտավորությունների հանդեպ հարգանքը, ազատության պայմաններում խթանել Արցախի ժողովրդի արժանապատիվ կյանքի ապահովումը։ Արցախի ազգային ժողովի նախագահը վստահեցնում է, իրենք պատրաստ են հարևանների հետ ապրել հավասարը հավասարի սկզբունքով, որովհետև Ադրբեջանը բազմազգ երկիր է, հազարամյակներ շարունակ մեկ ապրել ենք կողք կողքի։ Թովմասյանը դժվար թե կարողանա բացատրել, թե ինչպես է Արցախը հազարամյակներով կողք կողքի ապրել ընդամենը 100 տարվա պատմությամբ բազմազգ երկիր Ադրբեջանի հետ։ Հումանիտար աղետի ու գոյութենաբանական խնդրի առջև։ Բայց կարողանում է դիպուկ ու պատկերավոր ներկայացնել անմարդկային պայմանները, որում այսօր ապրում են մարդիկ Արցախում։ Միառթով Արցախի հանրապետության նախագահներից մեկը ասել է. «Բանդը մարդու համար է»։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից մինչև 2023 թվականի հունիսի 15-ը մենք գտնվում էինք այդ բանտում։ 2023 թվականի հունիսի 15-ից մինչև այս պահը համակենտրոնացման ճամփարում։ Սա մարդու համար չէ։ Արցախի խորհրդարանի նախագահը շեշտում է, վտանգված է արցախցիների գոյությունը, նրանց կյանքի ամեն մի օրը կարող է դառնալ վերջինը։ Տարոն Կոխլիկյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։